ինչնորդությունն է կայացվեց, ես մենք հարցուն եմ, հայց ադիլում պաստեցի ստանանուս հետա որքեր ժամանակ եք ունեցել և արդյոք այդ ժամանակարդությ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 ու սպարվեմ տվյալների մեջ, ստացել ենք հունիսի սկիզբ, այսինքն երբ որ մոտավորապես մեկ ամիս ավարտված էր եղել գործի քննությունը առաջին հատվածում, և ես Վագներ Միշանի պաշտպանը չեմ հանդիսացել, այսինքն հայցադիմումը ստանալու պահի դրությամբ, ես արդեն Սիրակ Սարգսյանը լիազորված եղել էր, բայց կրկնում եմ, խնդիրը այստեղ այն էր, որ եթե քաղաքացիական գործով ներկայացուցիչ փաստաբանն է ցանկանում մոտ գործել քրեական հիմնար, պետք է լինի վարույթն իրականացնող մարմնի համաձայնությունը։ Իսկ հունիս ամսից, երբ որ մենք ստացել ենք հայցադիմումը առ այսօր, վարույթն իրականացնող հունիսի 5-ին չէ սխալում, վարույթ իրականացնող մարմնի չի եղել, որ օրինակ թույլ տվություն մենք ստանանք, ես է պատճառը, որ խնդրում ենք 10 օրով հետաձգել, որպեսզի մենք ունենանք վարույթ իրականացնող մարմնի, ստանանք իր թույլ տվությունը, մոտ գործենք քրեական հիմնար։ Այդ տարբերակ մնում էր տեսակցություն սովորական, բայց տեսակցություններն էլ թույլատրված են բացառապես մերձավոր ազգականների հետ, իսկ մենք այդպիսիք չենք հանդիսանում։ Իսկ ուսումնասիրության նյութերը ստացել է Սիրակ Սարգսյանը, ես անձամբ որպես Վագն Վերնիշյանի ներկայացուցիչ ինձ փոխանցվել է արդեն ընկույլում, երբ որ ես լիազոր իրագիրը ձեռքում բերել ներկայացրել դատարան, ուն ուսումնասիրության նյութերը դրանից երևի թե մեկ ամիս ավելի առաջ եմ ասացել։ Ուսումնասիրության նյութերը Սիրակ Սարգսյանը իրավասում առնում հատրինում է շուված է, ծանուցել է Վագն Վերնիշյանի վերջահանգրկի անձանց 2022 թվականի դեկտեմբերի 8-ին Սիրակ Սարգսյանը ստացել ուսումնասիրության նյութերը 23 թվականի հունվարի 13-ին և մի քանի անգամ բանավոր հայտնել է դատախազությանը, որ Վագն Վերնիշյանի տեսակցել է և քննարկել է որոշակի հարցեր։ Հետևաբար հունվար ամսից, քանի որ ստացան ինչ-որ ներկայացված է նախնական ապահովման գրում հայցադիմում, որը փոփոխություն տեղի չունեցել, հետևաբար նույն ուսումնասիրության նյութերն են և ըստ էության հնարավորություն ունեցել է քննարկել Վագն Վերնիշյանի հետ։ Սա մասով առարկություն է կասած փաստական հանգամանքներին, բայց հարգելիական հաշվառնելով այն հանգամանքը, որ ստացյալ պատասխանողի իրավունքի նշաններին առնչվում է և պիտի ձեռքի հնարավորություն քննարկելու և ներկայացնելու իրենց առարկությունները, այդ մասով չենք առարկում, որպեսզի հետաձգվում։ Հայկոստիկին Արտաշյան նախորդ նիստին ներկայացրել, նախորդ նիստին Վերմիշյանը Սիրակ Սարգսյանի լիազորությունները դադարեցրել է, այսինքն ես ֆորմալապես նախորդ նիստից նոր ներգրավված ներկայացուցիչն եմ, Սիրակ Սարգսյանը ինչ ծավալով է քննարկել անապունգույքերը, որպեսի նաև պլանավորի դրանից բխող իր խոսքը։ Բովանդակայն առումով ես խնդիր չեմ տեսնում, պայմանով, որ Վագն Վերնիշյանի ներկայությամբ այդ գործողությունը կրկնելու մենք հնարավորություն ունենանք, այստեղ էլ արգելի դատան ինչքանով այդ գործողությունը նպատակավարում էր։ Ինչպես է, բայց բովանդակային առարկություն չունեմ այդ գործողությունը կատարելու։